Մարտի 13-ին հրավիրած հանդիպման ձևաչափի մասին հայտարարություն կլինի բոլոր հրավիրյալների արձագանքը ստանալուց հետո, տեղեկացնում են նախագահի աշխատակազմից։ Արմեն Սարգսյանը վարչապետին խորհրդարանական խմբակցությունների եւ հայրենիքի փրկության շարժման ղեկավարներին հանդիպման էր հրավիրել ճգնաժամի փոխըմբռնելի լուծումներ գտնելու համար։ Դրան հաջորդեցին հայրենիքի փրկության շարժման նախապայմանները։ Պատրաստ են մասնակցել նախագահի առաջարկած հանդիպմանը, բայց այնս շարժման համակարգող Իշխան Սաղաթելյանի պետք է լինի հստակ օրակարգով ուղիղ հեռարձակմամբ ու նախագահի առաջարկած ձևաչափի պահպանմամբ։ Եթե այդ երեք պայմանը պահպանվեն, մենք պատրաստ ենք այդ հանդիպմանը, որովհետև գտնում ենք, որ երկիրը իրոք խորը համակարգային ճգնաժամի մեջ է և անհրաժեշտ է հրատապ լուծումներ։ Եթե դա կլինի մեր ասած օրակարգով և պայմաններով, այսինքն ձևական բնույթ չի կրի այդ հանդիպումը, մենք պատրաստ ենք այդ հանդիպմանը։ Հանդիպման օրակարգը պետք է լինի վարչապետի հրաժարական, ժամանակավոր կառավարություն, արտերտ ընտրություններ։ Լուսավոր Հայաստանը համոզված է, ձևաչափը հրավիրող կողմնե որոշում, հայրենիքի փրկության շարժման առաջ քաշած նախապայմանները Էդմոն Մարուկյանը չի մեկնաբանում։ Իր քաղաքական ուժը առաջինն է արձագանքել նախագահի հրավերին։ Խմբակցության ղեկավարը հաստատում է մտածումը, պատրաստ են քննարկման առանց նախապայմանների։ Մենք պատրաստ ենք ցանկացած ֆորմատով քննարկումներին, ցանկացած օրակարգով քննարկումներին, միայն թե կարողանան ելքեր գտնել վիճակից դուրս գալու համար։ Կլինի հանդիպումը խորհրդանում, կլինի հանդիպումը նախագահականում, կլինի հանդիպումը կառավարությունում, կլինի փողոցում, որտեղ ուզում ալինի, սարերի վրա, օդում, ջրում, թե ցամաքում, պատրաստ ենք։ Վաղը սպասվող հանդիպման ձևաչափին անդրադառնալով իմ քայլից շեշտեցին, իրենք ընդունել են նախագահի կոնկրետ օրակարգով հրավերը։ Ընդդիմության առանձին ներկայացուցիչների հայտարարություններին ոչ թե իրենք, այլ նախագահի գրասենյակը պետք է արձագանքի։ Վարչապետը հայտարել է, որ մենք պատրաստ ենք քննարկումներ իրականացնել արտահերտ ընտրությունների գնալու հարցի շուրջ քննարկումներ կազմակերպելու և ըստ էության մեր օրակարգը հայտնի է, հրապարակային հնչեցվել է և բնականաբար մեր դիրքորոշումները լինելու են մեր կողմից հրապարակայինորեն հնչեցված այդ ուրեմն գաղափարների շրջանակներում։ Բարգավաճ Հայաստան խմբակցության քարտուղար Արման Աբովյանն ավելի վաղ Լուրերին ասել էր, չեն քննարկել Արմեն Սարգսյանի առաջարկը, նրանցից արձագանք դեռ չկա։ Հանդիպմանը մասնակցել չմասնակցելու վերաբերյալ տեղեկություն չկա նաև վարչապետի գրասենյակից։ Մայա Խաչատրյան, Հովհաննես Վարդանյան, Դավիթ Մաչկալյան, Լուրեր։